Աղացած բաստուրմայի մսերը պատրաստ են, բաստուրմաչոներ ջան։ Ահա մսերը մենք լավ չորացրել ենք։ Ոնց որ միշտ ասել եմ, մսերը պետքա լավ չոր լինեն։ Մենք ունենք այստեղ 200 գրամ չաման, 50 գրամ քաղցր բիբար, 100 գրամ սխտորի փոշի, 50 գրամ կծու աջիկա, 1 լիտր ունենք ջուր այստեղ և կես լիտր էլ կլցնենք։ Ընդհանուր լիտր ու կես ջուր ենք լցրել։ Հիմա համեմունքները լցնում ենք ամանի մեջ։ Համեմունքները լավ խառնում ենք իրար։ Հիմա կլցնենք ջրի մեջ։ Թողնենք կես ժամ կլուծվի ջրի հետ, հետո կխառնենք միասին։ Համեմունքները լավ լուծվել են ջրի հետ արդեն։ Հիմա խառնում ենք, շատ լավ բացվել է արդեն, հələ լուծվել է, շատ լավ լուծվել է արդեն։ Գույնն էլ շատ սիրուն գույն է, հələ։ Ընթացքում ինքը էլի կպնդանա։ Աղացած բաստուրման տեղափոխում ենք չամանի մեջ։ Լավ արդեն չորացել է։ Առաջինը, երկրորդը, երրորդը, չորրորդը և հինգերորդը։ Շատ սիրուն գույն ա ստացվել հələ։ Չամանի մեջ կպահենք 5 օր, հետո կկախենք կչորանա։